Fortuna Yetherum Leratvutyan Jame, duk ditum ek Molorak-i himnakan thogarkuma barev tses. Եվ այսպես ապրիլյան քարորդյա պատերազմում ընկած հերոսների ընտանիքներին հերթական աջակցությունը նախաձեռնության կարևոր մանրամասները Գոհար Մովսիսյանի ռեպորտաժում։ Ճանաչել այն միջավայրը, այցելել այն ընտանիքներին, որտեղ հայրենասիրական դասյարակությունը ազգին ազնվիրաբար ծառայելու ոգով են դասյարակվել ապրիլյան քարորյա պատերազմի հերոսները, սեղմել նրանց հայրերի ձեռքն ու վշտից խեղդվող մայրերի առջև խոնարհվել, հերոս ավակներ ազգին պարգևելու համար։ Հերոսներ, ովքեր կյանքի գնով պահեցին ոչ միայն հող հայրենին, այլև իրենց անձնազոհության պարոյական դաս տվեցին նյութականացող այս աշխարհին։ Նրանք ընկան, բայց իրենց անունը հայոց դարավոր պատմության էջերում ամրագրեցին ոսկե տառերով։ Ռամկավար ազատական Կուսակցության և Ամերիկայի ու Կանադայի թեքեյան մշակութային միության ներկայացուցիչները պատերազմի առաջին իսկ օրերից որդեգրեցին մի քաղաքականություն, ըստ որի պետք է կանգնած լինեն յուրաքանչյուր հերոսի ընտանիքի կողքին։ Գործին լծվեցին սփյուռքահայ բարերարները։ Ծրագրի իրականացման գործում ջանք ու եռանդ չի խնայել նույն կուսակցության անդամ Նելի Գյուլզադյանը։ Սրտացավ ու հայրենասեր մարդ, ով ցանկացավ լինել պատերազմի ընթացքում որդե կորույս ընտանիքների կողքին ոչ միայն ֆինանսապես, այլև բարոյապես։ Նելի Գյուլզադյանը թեքեյան միության ներկայացուցիչների քայլերն ուղեց Լոռու մարզ։ Ակամայից քայլերը տարան Վանաձորցի Մինասյանների բնակարան։ Այստեղ խնամքով պահպանվում է հերոս որդու Հայկ Մինասյանի կենդանի հիշատակը հավերժացնող անկյունը։ Հերոսին կարծես թե անձամբ ճանաչելիս լինեն, տպավորություններով կիսվում են հյուրերը, ժպիտը, հայացքը, ամեն ինչ ծանոթ է թվում։ Հավանաբար նրանից է, որ հերոսությունը մեկ դեմք ունի։ Մենք ունենք ոսկի երիտասարդություն և մենք հպարտանում ենք նրանցով, և նրանց մասին աշխարհը հայոց Սփյուռքի տեղյակը։ Եվ ահա դա է պատճառը, որ սփյուռքյան մեր ընկերները ավանդական մի կուսակցության, ռամկավար ազատական կուսակցության արձագանքեցին, որտեղ ամեն մի անուն իրենք ուզում են ընտանիք տեսնել, ընտանիքում լինել, հասկանալ, թե այդ տղաները ինչպես են կարողացել այդ մտածողությամբ հասնել բանակ, այդ կար ժամանակամիջոցում իրենց մեջ հայրենասիրական այդ արթնանագենես գենետիկան, եւ իրենք կարողանան այդ պայքարի մեջ մտնել։ Մեր շատ կորնատած մեզ միջև է զոր սատար կամ մաց են մեր կողքի, այդո ես մենք լավ ենք ստում, ես որ մեզ չեն անտեսում, այդ մեզ նշանակություն ունեն։ Սա մենք չու պիտի շարունակական բնետ, մենք պետք է աշխատենք, որ միշտ ձեր կողքին։ Հյուրերը եղան նաև Սպարտակ Քալաշյանի ընտանիքում, հայրը ցավով ու միաժամանակ նաև հպարտությամբ է նշում, որդին չէր կարող այլ ճանապարհ ընտրել, հայրենասիրությունը նրան արյամբ էր փոխանցվել։ Արցախյան ազատամարտի թող ու բոհով հայրն ու մորեղբայրնել են անցել։ Սպարտակի ուղին, սակայն, ճիշտ և ճիշտ կրկնություն էր մորեղբոր ճակատագրի, երկուսն էլ հերոսացան 19 տարեկանում։ Այսօր ընտանիքի հոր նախաձեռնությամբ ու անմիջական մասնակցությամբ իրականանում է որդու երազանքը։ Բնակարանը, որտեղ ապրել ու շարունակելու է ապրել Սպարտակը, շուտով վերանորոգված կլինի։ Թեկուզ և այս պայմաններում հյուրերի այցը ընտանիքում սպասված էր Սպարտակի հետ կապված ամեն ինչ ապրելու նոր լիցք է տալիս ծնողներին։ Ապրիլյան պատերազմի հետևանքով զոհված Կարեն Դավթյանի գլխավոր երազանքն էլ այսօր արդեն իրականություն է։ Բարերարների միջոցով ի կատարեացվել ընտանիքի փայփայած երազանքը։ Կարենի փոքրիկ զավակներն ու կինը շուտով արդեն կտեղափոխվեն սեփական բնակարան։ Այժմ այնտեղ վերանորոգման աշխատանքներ են իրականացվում, իսկ դրամաշնորհությունը կծառայի անհրաժեշտ գույքի ձեռքբերման նպատակին։ Սա պետք է շարունակական լինի, որովհետև մենք պարտականություններ ունենք այս ընտանիքների նկատմամբ։ Ես ինձ համար շատ ծանր էր այս դրամատվության ակցիան։ Ես նորից վերապրեցի ապրիլյան պատերազմի այդ արհավիրքները և շատ ուսում եմ, որ բարեգործությունը չլինի կապված այսպիսի իրադարձությունների հետ, որ մենք ապրենք մի երկրում, որտեղ կլինի խաղաղություն և բարեգործությունը կկատարի այլ ֆունկցիա։ Ես ուզում եմ, որ այսօր մի փոքրիկ լումա կարողանանք ներդնել այս ընտանիքներում, մի փոքր թեթևացնենք նրանց վիշտը։
Հյուրերը հեռացան խոստանալով մշտապես լինել այն ընտանիքների կողքին, որոնց ավակների շնորհիվ մենք ունենք ապագա կերտելու հնարավորություն։ Ի դեպ, Նելի Գյուլզադյանը ընդգրկված է Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացրած համամասնական ցուցակում։ Վանաձորի նոր էջը կերտելու ճանապարհին մշտապես պիտի հիշվեն կյանքը հայրենիքի փրկության համար չխնայած ծառայողներն ու նրանց ընտանիքները, վստահեցրեց Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի թեկնածու Նելի Գյուլզադյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր։ Վանաձորը սրտում Սերյան Ղամբարյան։ Լինել քաղաքացի նշանակում է գործել այնպես, ինչպես մտածում ես, եւ ապա խոսել այնպես, ինչպես գործել ես։ Եթե յուրաքանչյուրն անի այն, ինչ կարող է եւ պարտավոր է անել, կյանքը այլ երանգներ կստանա։ Սկսած գործը պետք է ավարտին հասցնել, մեզ շարանկվել է քաղաք, որը նմանը չունի։ Վերջապես քաղաք, որը մերն է, ուրիշ ոչ մեկինը։ Բանաձորը արժեք է, որը կրում ենք մեր սրտերում, որը իր տակ գրկում փայփայել եւ փայփայում է իր զավակներին, ովքեր սկսած գործի շարունակողներն են։ Գործ, որը անմահ է, ինչպես անմահ է քաղաքը։ Քաղաքը կենթանի է իր մարդկանցով, քաղաքը շնչում է, ունի իր պահանջներն ու մարտահրավերները, եւ յուրաքանչյուր վանաձորցի կամա թե ակամա մասնակից է Վանաձորը շենացնելու գործին, որը սկսել են 3 այսօրվա համար եւ շարունակում ենք այսօր գալիքի համար։ Վանաձորցի լինելը հպարտությունից զատ նաեւ պատասխանատվություն է անցյալի ու ապագայի առջև։ Վանաձորը ոչ թե աշխարհի ամենալավ քաղաքն է, այլ իմ քաղաքն է, որտեղ ես պետք է ինձ վրա դրված պատականությունները, որ նախնիները թողել են, ես պետք է շարունակեմ։ Սերյան Ղամբարյանը ծնվել է Կիրովականում, ծառայողի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Կիրովականի մասնաճյուղի մեխանիկա-մեքենաշինական ֆակուլտետում։ Ծառայել է խորհրդային բանակում։ 1978-ից 86 թվականները աշխատել է ավտոգենմաշ գործարանում, սկզբում որպես տեխնիկ, այնուհետև ճարտարագետ կոնստրուկտոր։ 86-ից 93 թվականները Մետաքս ընկերությունում որպես ճարտարագետ, այնուհետև արտադրամասի պետ։ 93-ին տեղափոխվել է Պասպուրական ընկերություն որպես մատակարարման և առաքման բաժնի պետ, հետո փոխտնօրեն, իսկ 94 թվականի նոյեմբերից տնօրեն։ 1996 թվականի սեպտեմբերից Պասպուրական բաց բաժնետիրական ընկերության նախագահն է։ Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի վաստակավոր մարզիչ է։ 1997 թվականից Լոռու մարզի բռնցքամարտի և շախմատի ֆեդերացիաների նախագահի տեղակալն է։ 99-ից Եվրոպայի բռնցքամարտի մրցավարական ասոցիացիայի անդամ է։ 2002 թվականից աշխարհի բռնցքամարտի մրցավարական ասոցիացիայի անդամ։ 2005 թվականին Բուդապեշտում ճանաչվել է Եվրոպայի բռնցքամարտի պատանեկան առաջնության լավագույն մրցավար։ Մասնակցել է բռնցքամարտի բազմաթիվ միջազգային մրցաշարերի, սաներից շատերն այսօր բռնցքամարտի չեմպիոններ են և մրցանակակիրներ։ 2002 թվականից Վանաձորի Արաքս համատիրության նախագահն է, 2004 թվականին դարձել է Հայաստանի ավագանիների ասոցիացիա հասարակական կազմակերպության խորհրդի անդամ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ստեղծման 15-ամյա Հովելյանի կապակցությամբ պարգևատրվել է ազգային ժողովի նախագահի պատվոգրով։ 2009 թվականից Ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահն է,
Աբելյանի անվան դրամատիկականի գեղարվեստական խորհրդի անդամ է, 24-րդ դպրոցի կառավարման խորհրդի նախագահը։ Սերյան Ղամբարյանը բացի այն, որ զբաղվում է գործարարությամբ և ստեղծում աշխատատեղեր վանաձորցիների համար, ակտիվ է նաև հասարակական կյանքում։ 1999 թվականից Վանաձոր համայնքի ավականու անդամ է։ Վանաձորցիների վստահության համար Ղամբարյանը մշտապես շնորհակալ է եղել, քաղաքի զարգացման համար մի շարք կարևոր նախագծերի հեղինակ է։ Ղամբարյանի կարծիքով Վանաձորի առաջընթացի հիմքում պետք է դնել աշխատատեղերի ստեղծումը, եթե վանաձորցին մնա հայրենի քաղաքում, ինչպես վանաձորցու, այնպես էլ վանաձորի սիրտը երբեք չի դադարի բավախել։ Ես կցանկանամ, որ աշխատատեղեր շատ լինեն։ Երկրորդը, մարդկանց այդ մինիմում պահանջները կարողանանք մենք բավարարենք։ Վանաձորը սրտում պետք է ապրել ու ստեղծագործել սիրո քաղաքում, ուժն ու եռանդը ծառայեցնել քաղաքի զարգացմանն ու առաջընթացին։ Սերյան Ղամբարյան վանաձորցու սերը քաղաքի հանդեպ ուժգին է, որքան նրա սաների հարվածը բռնցքամարտում։ Ղամբարյանը սերունդներին մշտապես սովորեցրել է հանուն վանաձորի հարվածելու արվեստը, երբ ամբողջ քաղաքը սպասում է հաղթանակի, նույնն է, թե պայքարում է ողջ վանաձորը, հաղթանակն անխուսափելի է։ Շատ սպորտային միջոցառումների եմ մասնակցել և արտասանում և ԽՍՀՄ տարածքներում, բայց երբ որ ես հիշում եմ, ասենք ես անդառներում ոնց եմ պարապել, ասենք դա ինձ համար ամենահարազատն է, և մինչև այսօր ես ասենք զբաղվում եմ ասենք սպորտով, բայց դա ինձ համար հենց ասենք ընդ Վանաձորը, ասենք ես այս սարերն, այս գեղեցկությունը, նույնք որպես տարածքային առումով Վանաձորը չի զուչում ոչ մի արտասահմանյան քաղաքի։ Հիմա Լոռումարս կենտրոնում շարունակվող նախընտրական քարոզարշավի մասին Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը թիմագիծների հետ մի շարք հանդիպումներ է ունեցել Մարս կենտրոնում։ Լոռումարս կենտրոնում ընթացող քարոզարշավի շրջանակներում Մամիկոն Ասլանյանի կանգառներից մեկը Վանաձորի 5-րդ պոլիկլինիկայում էր։ Բուժաշխատողների հետ հանդիպումը հագեցածներից էր։ Նախ հյուրերը ներկայացրեցին նախընտրական ծրագրերը, ապա հյուրընկալողների հետ քննարկեցին խնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Համաբուժարանի աշխատակիցներին բազմաթիվ հարցեր են հուզում, մինչև անգամ այն, որ փողոցում առանց անհրաժեշտ պայմանների սունկ ու միս են վաճառում, որը շատ հաճախ հանդիսանում է թունավորման պատճառ։ Թափառողշներն էլ քիչ չեն անհանգստացնում փողոցներում գիշերային լուսավորության խնդիր կա, մի քիչ էլ անհանգստացնում է երթուղայինների գրաֆիկը, մի խոսքով անելիքները շատ են։ Մամիկոն Ասլանյանից ու նրա թիմակիցներից էլ ակնկալիքները մեծ։ Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչները Ասլանյանի գլխավորությամբ բարձրացված բոլոր հարցերը տեղում արձանագրեցին, որին էլ հաջորդեց հարց ու պատասխանը։ Մենք հավատացած ենք, որ Վանաձորի նոր էջը բացելու ենք շատ դրական էջից, շատ դրական քայլերով ու բոլոր վանաձորցիները իրենց առօրյա կյանքում դա զգալու են այդ փոփոխությունների ալիքը։ Հաջորդ կանգառը Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցն է, այստեղ Ասլանյանը թիմակիցների հետ բարի լուրով էր եկել, լուրը հայտնեցին ու միանգամից բուժաշխատողների դեմքին ժպիտ հայտնվեց, տարիներ շարունակ սպասում էին, թե երբ են բարեկարգ ճանապարհով հասնելու հիվանդանոց, հիմա գիտեն, Ասլանյանի առաջարկությամբ ու Լոռու Մարսպետի միջնորդությամբ առաջիկայում հարցը կառավարությունում կքննարկեն, լուծումն էլ հնարավոր է տրվի Վանաձորի նոր էջը բացելուց առաջ, վերջինը հատկապես առավել ուրախալի է։ Մեծ ակնկալիքներ ունեմ, սկիզբը լավ էր, ուսնում եմ, վերջն էլ լավ կլինի, մենք ընտրելու ենք պարոն Ասլանյանը։ Նվիրյալ, իր ազգին, իր քաղաքին,
cam chiteș, cam ai înhat cu țunere oboștvați, graghet, bari, bolul martca în lab, hat ca niște oboștvați anți. Menchirianța anu ce încrișnăsați, araci handi pun nersa, că purțeng vă stahel. Am înainte de peste araci de pavoluțiune și atageliș, mi barov ca sem lav, de pavoluțiune laveci. Araci de pavoluțiune gherazanțe. Ես այստեղ չէի կարող առանց պատասխանի գալ, քանի որ այստեղի բուժանձնակազմի թերևս թիվ մեկ խնդիրը պիտի լիներ ճանապարհը։ Մամիկոն Ասլանյանի, նրա թիմակիցների ու բուժաշխատողների միջև հանդիպումը շարունակվում է արդեն հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի լորումարզային մասնաճյուղի Բաքում, որտեղ ներկա են նաև թաղամասի բնակիչները, գիտեն, որ իրենց հետ էլ է հանդիպում սպասվում, բայց հնարավորությունը այնուամենայնիվ բաց չեն թողել։ Լավ լուրեր լսելու են եկել ու Վանաձորի նորեջի հեղինակների հետ ցանկանում են զրուցել, օր առաջ պատմել խնդիրների մասին, որ լուծումներն էլ չուշանան։ Բնակիչներին առաջին տեղում անհանգստացնում էր աշխատատեղերի բացակայությունը։ Մամիկոն Ասլանյանը հիշեց, որ մեծ ներդրումներ են արվելու քաղաքում, դա կբերի ինչպես ենթակառուցվածքների զարգացման, այնպես էլ նոր աշխատատեղերի ստեղծման։ Մարդը իրոք գաղափարապես հասուն է քաղաքապետ լինելու համար, դե բնականաբար նոր չենք ճանաչում, նա իր գործի մեջ էլ բավականին հմուտ է եղել, գիտակ է եղել, իսկ ինչ մնում է մեր քաղաքի հիմնախնդիրների մասին, այնքան գեղեցիկ ներկայացրեց, այնքան լավ էր տիրապետում, խոսք ունի, գեղեցիկ խոսք ունի, արտահայտման ձև ունի, հասկանում ես, որ իրոք գաղափարապես հասուն մեկն է, որը կարող է քաղաքը վերհանել այս մեր վիճակից։ Բավականությունը ստացա, խելացի մարդու, խոհեմ մարդու, խոստումներ, մարդ, որը կարող է իր խոստումները իրականություն դարձնի։ Ես այնքանով եմ ուրախ, որ Մամիկոն Ասլանյանն ու այդ հարցերը ինքը իրոք կլուծի, կարա լուծի իր աշխատասիրությամբ, իր ակամեցողությամբ, իր գործը տենալով, արդեն մենք գիտենք, որ ինքը աշխատող մարդ է։ Զորյան 79 շենքի Բաքում էլ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի թեկնածուներին Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ Բաքի ավակները դիմավորում են իրենց ուժերով կառուցած զրուցարանում, որը կառուցել են, բայց միջոցները չի բավականացրել, որ գործը ավարտին հասցնեն, մնում է հատակը սալիկա պատել։ Մամիկոն Ասլանյանի մուտքը բարի էր, այս հարցն էլ կլուծվի։ Զրուցարանի հարցը լուծված է, բնակիչները Մամիկոն Ասլանյանին պատմում են այլ խնդիրների մասին ևս։ Առաջին տեղում աղբահանությունն է, խաղահրապարակի ու գիշերային լուսավորության հարցն էլ, որ լուծվի, ոչ մի բանից չեն բողոքի։ Վանաձորի նորեջում այդպես էլ կլինի, համոզված են ինչպես բնակիչները, այնպես էլ Ասլանյանը։ Տպավորությունը հրաշալի էր, ես պարոն Ասլանյանին նաև որպես Վանաձորի բնակիչ և քաղաքացի եմ ճանաչում և միշտ բարձր կարծիք եմ ունեցել նրա մասին, հույս ունեմ, որ սա նախընտրական խոստումներ չեն, քանի որ ես ինքս ճանաչելով նրան համոզված եմ, որ դրանք չեն կարող մնալ խոստման մակարդակի։ Դե գիտենք, որ լավ կլինի, մեծ վստահություն ենք նշնչում մեզ մարդը, մեզ համար շատ ընդունում ենք իրան։ Վանաձոր քաղաքը մտել է ասիական բանկով 50 միլիոն եվրո ներադրվելու զուտ համայնքային ճանապարհների պատրաստմանը, որը մեր մարզպետի շատ լուրջ աշխատանք և քաղաքապետի, այսինքն այդ ծրագիրը հաստատվել է և եթե չեմ սխալվեմ, արդեն 17-ից նախագծերը սկսվում են։ Օրվա վերջին կանգ առա վարդանանց 84 և 86 բազմաբնակարան շենքերի Բաքում էր, այստեղ ևս բնակիչները դժգոհում էին աղբահանությունից, բացի այդ թաղամասում կա գիշերային լուսավորության, ասֆալտապատման և բարեկարգման խնդիր։ Ասլանյանը զրուցելով բնակիչների հետ ներկայացրեց խնդիրների լուծման ճանապարհները և նախընտրական ծրագրերը։ Այստեղ ու մնացած բոլոր թաղամասերում ու Բաքերում, բացի այն, որ հանրապետականները իրենց ծրագրերի մասին խոսեցին, նաև առաջարկությունների թերթիկներ բաժանեցին բնակիչներին, ևս մեկ անգամ հիշեցնելով, որ իրենց նպատակն է իրականացնել մասնակցային կառավարում և ցանկացած առաջարկ կտրվի քննարկման սեղանին։ Շատ մեծ տպավորություն ունենք, իրան ես ճանաչում եմ շատ երկար տարիներ ու շատ ապահով եմ, որ ինքը լինի լավ քաղաքապետ, անպայման, ես համոզված եմ։
Մինչև հանդիպումն էլ իր թվաստ պավորությունը մի բարձր աղե, լավ կարծիք եմ իր մասին, հույս ունենք, որ լավ կլնի։ Կցանկանանք մեր քաղաքի քաղաքապետը ինքը լինի, մեծ ուրախությամբ։ Հավատում եմ ես իրան, լավ կլնի, եթե ինքը ընտրվի։ Զգում եմ, որ կկատարի կիսատ պրատը Մեռնեմ ջանիդ։ Ես կուզեի, որ դուք լինեիք, նախ ձեզ բարի ճանապարհ եմ մաղթում, ժողովրդի հավատն ու հույսը ձեզ ապավե։ Կուզեի, որ դուք լինեիք նույնքան լավ քաղաքապետ, որքան որ շատ լավ նոտար եք, բարեհամբույր, սիրված, հարված մեր քաղաքացիների կողմից։ Կուզեի, որ ձեր թիմով վերադարձնեիք Վանաձորցու իսկական արժը, Վանաձորցու արժանապատվությունը։ Կանաչ Վանաձորը մեզ վերադարձնեի, որ մենք մեր սերունդներին, մեր այս հորնիկների աչքերին նայելիս հայացքներս ճիչեցնենք, իմանանք, որ մի բան ենք արել, ես վստահ եմ, որ դուք այ մեզ անելիքը կվերադարձնեք, մեզ կներշնչեք այդ հավատը ու վստահությունը մեր աչքերին, մեր փոքրիկների աչքերին վստահորեն նայելու, հավատում ենք ձեզ։ Հարցադրումներ ավելի առարկայական, ավելի քաղաքական էին, որին շատ ավելի դուր եկավ, որ մարդիկ անտարբեր չեն պրոցեսների նկատմամբ, մարդիկ կողմնորոշման խնդիր ունեն, ուզում են հասկանան, ուզում են իրենց մեջ ձևավորվելիք կարծիքը լինի հիմնավոր, մենք այդ ուղղությամբ աշխատանքներ տանում ենք ու շատ ոգևորիչ էր, ի դեպ քաղաքի կենտրոնում նման ոգևորություն, նման ընդունելություն, դա արդեն ինձ պարտավորեցնում է։ Կրկին նախընտրական քարոզարշավ հիմա տեսանյութ Լուսավոր Հայաստան կուսակցությունից։ Լուսավոր Հայաստան կուսակցության նախընտրական հանդիպումների ժամանակ ականատես ենք լինում բողոքների ու հիասթափության, խնդիրների ու մտահոգությունների տասնյակ արձագանքների։ Անցնում ենք ամենաանանցանելի փողոցներով ներկա լինում տխուր իրողությունների։ Պարզվում է Տարոն 4 թաղամասի ածխահատների 5-րդ և հարակից մի քանի շենքերում համարվա ընթացքում ջրամատակարարում գրեթե չի եղել։ Ամբողջ ամառը մենք ջուր չենք ունեցել, ամբողջ առաջի հարգերում մի բարակ գալիսա, վերևի հարգերը ոչ մի տեղ ջուր չի բարձրանում, ամբողջ ամառը մենք ես վիճակին ենք, ածխահատների թաղամասը, ուրիշ այն չորրորդ տարանի կողքի թաղերում ջուրը գալիսա, ստեղ չի գալի, պատճառը ինչա ես չգիտեմ, մի քանի անգամ զանգում ենք ջրմուղ, ընդեղից ասմա հիմա կլի, երկու ժամով ջուրը տալիս են, չես աշխատում, գոնե բակ լցնես, աման լցնես, եթե մի շաբաթ երկու օր իրար վրա ջուր են տալի, նրանից հետո էլի չկա, կարամ ամեն օր գնամ առաջի հարկը վեդրոն դնեմ արևանի տանն, ասեմ ինչ ջուրտ ու նրա հաշվիչն էլ ջուր ակցեմ, չէ ես ու չեմ կարա նրանից ջուր տալ։ Հարկավոր է կենսական հավասար պայմաններ ստեղծել քաղաքի բոլոր թաղամասերի համար և ծայրամասային թաղամաս հասկացությունը պետք է լոկ աշխարհագրական տեղանք դիտարկվի։ Բնակիչների հետ հանդիպմանն ասում է Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու թեկնածու Քրիս Մարուկյանը։ Մեր ընկերներից մեկը ճիշտ նկատեց, որ այս թաղամասից, երբ որ մեկը գնում է ենթադրենք շուկա, ասում են ուր ա գնացել, ասում են իջելա քաղաք, այսինքն եթե սա քաղաք ա, ինչի ա նա քաղաք, կամ ինչի ա իջե քաղաք։ Այդ տրանսպորտի հետ կապված այդ բողոքները կան, որ ժամը 7-ից հետո մարդիկ չեն կարողանում կենտրոնից հետ վերադառնան դեպի ծայրամասային թաղամասեր, այս մարդիկ լքված են եղել ու արհամարված, այնպիսի տպավորություն է, որ սա Վանաձոր քաղաքի հետ որևից է կապ չունի և իրենց խնդիրներով տարապել են տարիներ շարունակ միայն իրենք։ Պատճառների մասին հիշատակելն անիմաստ է, այս ամենին հակառակ անհրաժեշտ է արդյունավետ կառավարում, մրցակցային հավասար պայմանների ապահովում և ամենօրյա ուշադրություն, որ մարդիկ քաղաքի կենտրոնից հեռու ապրելու պատճառով չտուժեն ու չտրտնջան։ Բնակիչները ցանկություն ունեն դրական տեղաշարժի ու պատրաստակամ են, սակայն նվազել է վստահությունը, հատկապես իրենց քվեները պահելու առումով։ Մենք ունեցել ենք 12 թվականի հաղթանակը, արձանագրել ենք դա մեր վստահված անձանց միջոցով, ունեցել ենք արագարձագանքման խմբեր, հետո այս ընտրակարգի փոփոխությունը նաև ամբողջ ուշադրությունը սևեռել է Վանաձորի և Գյումրու վրա, և մենք տեղամասերում կունենանք նաև լրագրողներ, դիտորդական կազմակերպություններ, որոնց առկայության պարագայում չեմ կարծում, որ տեղամասում հնարավոր կլինի ինչ-որ բան անել, որ ոչ մեկը չնկատի։ Բնականաբար կա մեծ հուսալքություն, հիասթափություն, բայց միևնույն ժամանակ պետք է ելքեր առաջարկել, որովհետև այդ հուսալքությունը ոչ մի տեղ չի տանում։ Այսինքն հուսալքության պարագայում պետք է ավելի հստակ որոշում կայացնել, ավելի ճիշտ կողմնորոշվել, թե այս 4-5 տարին մեկ ընձեռված հնարավորությունը օգտագործել եւս մի անգամ շանս տալու այն մարդկանց, ովքեր բերել են երկիրը հասցրել այս վիճակին, թե գիծ քաշել եւ թույլ տալ, որ նոր սերունդը
նոր տեսակը մարդկանց, մասնագիտական պատրաստվածություն ունեցող մարդիկ, որոնք ավելի շատ տվող տեսակ են, քան ասենք վերցնող տեսակ կամ փայփախցնող տեսակ, կոպիտ ասած, թույլ տալ, որ այդ մարդիկ գան, կառավարեն քաղաքը, ծառայեն քաղաքի շահերին և փոխեն վերաբերմունքը ընդհանրապես թիմի նկատմամբ։ Մարուկյանը ընդգծում է սինխոստումներ տալը կամ բնակիչներին խաբելը իրենց մարդկային կերպը չէ։ Նախընտրական շրջանում դրանց պակասությունը չի զգացվում, սակայն մարդիկ ևս անցել են այս ամենի միջով։ Հարկավոր է հավատալ ոչ թե խոստումների բազմազան տեսականուն, այլ այն մարդկանց, ովքեր տալիս են այդ խոստումները։ Եթե հենց Լորի ստուդիայի ենթադրենք, արխիվները փորփրենք, կտեսնենք բազում բացումներ հիմ զավոդների կամ չգիտեմ քիմ գործարանի, որ տեղի ա ունեցել ենթադրենք ընտրություններից առաջ։ Ընտրություններից 4 ամիս անց այդ հիմնարկները փակվել են, այսինքն մարդիկ նաև դրա նկատմամբ իմունիտետ ունեն և այդ ա պատճառը նաև, որ ոչ մեկի տված խոստմանը չեն հավատում։ Քրիստ Մարուկյանը խոսում է ծրագրային ևս մի քանի դրույթներից, Լուսավոր Հայաստանը մասնակցային կառավարման կողմնակիցն է, համայնքի բնակիչներն իրապես ներգրավված կլինեն որոշումների կայացման գործընթացներում, ավելի մրցունակ համայնք ստեղծելու համար, որակյալ սերնդափոխության միջոցով կօգտագործվի երիտասարդության իրական ներուժը։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դադարից հետո կներկայացնի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 24 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 10-21 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 14-23 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 12-24 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 16-21 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 16-24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 15-28 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 15-ին օրվա առաջին կեսին սպասվում են տեղումներ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, տեղումների ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանի նվազումը սպասվում առաջիկայում 5-ից 6 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, եղեք լավատես, ցտեսություն։